Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են 2025 թվականի պետական բյուջեի նախագիծը և հարկաբյուջետային շրջանակը։ Հայաստանի ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանը նախ ներկայացրել է տնտեսական ու հարկաբյուջետային ընթացիկ զարգացումները, բյուջեի մակրոտնտեսական շրջանակը, որոնց հիման վրա մշակվել է պետբյուջեի նախագիծը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է բոլոր գերատեսչությունների կողմից բյուջեով նախատեսված ծրագրերի և միջոցառումների արդյունավետ իրականացման անհրաժեշտությունը։ Ամփոփելով խորհրդակցությունը, վարչապետը հանձնարարել է պետբյուջեի նախագիծը բերել վերջնական տեսքի, հաշվի առնելով խորհրդակցության ընթացքում ներկայացված առաջարկությունները և դիտարկումները։ Աշխարհի և միջազգային հարաբերությունների մասին մեր պատկերացումները շարունակում են մնալ մակերեսային։ Facebook-յան էջում նման գրառում է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խրիմյան հայրիկի ավանդած պատկերացումները հարդարել ենք փաթեթավորել ժապավեններով և ժանյակներով, բայց աշխարհը ճանաչելու մեր մեթոդի մեջ շատ բան չենք փոխել։ Աշխարհը մեզ համար շարունակում է մնալ անծանոթ վայր և նրան ճանաչելը առաջնային խնդիր։ Կառավարության կողմից իրականացվող բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականությունը ոչ միայն աշխարհի մասին մեր պատկերացումները, այլ և մեր մասին աշխարհի պատկերացումները էապես լավարկելու ենթատեքստ ունեն գրել ենա։ Միացյալ Նահանգները միշտ առիթներ է փնտրում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման համար, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը, նշելով, որ Վաշինգտոնը շարունակում է աջակցել երկու երկրների կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի հասնելուն ուղղված ջանքերին։ Այս ամենի մասին առավել մանրամասն ռեպորտաժում։ Հայ-ֆրանսիական նոր ստորագրված այս փաստաթուղթը վերաբերում է կրթությանը։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության Հանրակրթական ուսումնական հաստատություններում ֆրանսերենի դասավանդման խթանման ու զարգացմանը, ինչպես նաև ավագ դպրոցներում ֆրանսերենի խորացված ուսուցման և լրացուցիչ ֆրանկոֆոն ծրագրերի իրականացմանը։ Այն ծրագիրը, որը նախաձեռնում ենք մեկնարկել, ամբողջությամբ համահունչ է հանրակրթության ոլորտում իրականացվող բարեփոխումներին։ Պետք է հիշեցնեմ, որ հանրակրթության նոր չափորոշչով մենք առանձին խնդիր ենք դրել բարելավելու օտար լեզուների իմացությունը մեր դպրոցներում։ Եվ հատկապես ուրախ եմ, որ ֆրանսերենի ուղղությամբ դեսպանատան հետ հետևողական ջանքեր ենք ներդնում, որպեսզի ֆրանսերենի իմացությունը բարելավենք դպրոցներում։ Շուրջ 19 դպրոց Հայաստանում արդեն ներգրաված են ֆրանսերենի խորացված ուսուցման ծրագրին, իսկ դպրոցների թիվն ըստ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի անընդմեջ ավելանալու է։ Ծրագրի շրջանակներում հնարավորություն է ստեղծում դպրոցներում ներդնել ֆրանսերենի ուսուցման նոր ծրագրեր, օգտագործել նոր դասագրքեր, ինչպես նաև աշխատանք տանել ուսուցիչների վերապատրաստման և կարողությունների զարգացման ուղղությամբ։ Կձևավորվի նաև վերապատրաստող ուսուցիչների խումբ։ Նախարարը կարծում է, Հայաստանում ֆրանսերենի ուսուցիչները լավ համայնք են, ինչը նաև դեսպանատան ջանքերի շնորհիվ է։ Սովեմ, որ այս ծրագրի առաջին շահառուներ մեր սովորողների հետ միասին կլինեն նաև մեր ուսուցիչները։ Մենք միասին կհստակեցնենք նաև ֆրանսերենի խորացված ուսուցման առանձին ծրագրերով աշխատող մեր դպրոցների և նաև հավելյալ դպրոցներ ընդգրկելու հնարավորությունը։ Ֆրանսիայի դեսպանն էլ հիշեցրեց, որ կրթական ոլորտում նման համագործակցությունները երկու երկրների համար էլ կարևոր են, որպես վառապացույց բերելով Ֆրանսիայի Թումո ստեղծարարական տեխնոլոգիաների կենտրոնը։ Ըստ նրա, կարևոր նպատակներից է նաև այս ծրագիրը տարածել Երևանից դուրս։ Հայ-ֆրանսիական այս ծրագիրը, որում Ֆրանսիայի դեսպանատունը 600 000 եվրո ներդրում է կատարել, բացի կրթական նշանակությունից ունի նաև լուրջ ռազմավարական նշանակություն։ Ֆրանկոֆոնիան շատ առանձնահատուկ կապ է ստեղծում մեր երկու երկրների միջև, բայց դա նաև Հայաստանի համար ստրատեգիական հետաքրքրություն է ներկայացնում, որովհետև երբ ասում ենք ֆրանկոֆոնիա, հասկանում ենք ֆրանկոֆոն երկրների հետ, հատկապես Ֆրանսիայի բազմավոլորտ բազմաշերտ համագործակցություն, քաղաքական, մշակութային, դիվանագիտական, ինչպես արդեն գիտեք, նաև ռազմական համագործակցության ոլորտում։ Դեսպանը հիշեց 2018-ին Հայաստանում անցկացված ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը և նշեց, որ 10 նորից այնտեղի կունենա Ֆրանսիայում, որին կհյուրընկալի նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2027 թվականին էլ Հայաստանը հանձնարություն է ստանձնել հյուրընկալել ֆրանկոֆոնիայի 10-րդ միջազգային մարզամշակութային խաղերը, որում, ինչպես փաստեց Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը, Ֆրանսիան պատրաստ է ներդնել իր ամբողջ փորձը, այդ թվում 2024 թվականի Փարիզի օլիմպիական խաղերում ձեռք բերված հմտությունները։ Շնորհակալություն Տեկին Նարար։ Ռիպսիմե Ավակյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը նշել է, որ Վաշինգտոնը շարունակում է աջակցել երկու երկրների կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի հասնելուն ուղղված ջանքերին։
Արդյոք Վաշինգտոնը պատրաստվում է հայ-ադրբեջանական ևս մեկ հանդիպում կազմակերպել։ Նման հարց են տվել լրագրողները ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերին։ Նկատի առնելով պետքարտուղար Բլինքենի հեռախոսազրույցները Հայաստանի վարչապետի ու Ադրբեջանի նախագահի հետ։ Ես այդ արդյունքներ չեմ անի այդ առումով, ակնհայտ է, որ մենք միշտ առիթներ ենք փնտրում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներին հրավիրելու համար։ Մենք շարունակում ենք աջակցել երկու երկրների ջանքերին հասնելու կայուն եւ արժանապատիվ խաղաղության համաձայնագրի։ Նրանք զգալի առաջընթաց են գրանցել խաղաղության համաձայնագրի վերջնական ձևակերպման ուղղությամբ։ Եվ մենք պատրաստվում ենք աջակցել նրանց բոլոր հնարավոր միջոցներով ներառյալ հանդիպման հրավիրելը, եթե դա օգտակար կլինի։ Նախոր շաբաթ պետքարտուղար Անթոնի Բլինքենը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հեռախոսազրույցում վերահաստատել էր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն եւ արժանապատիվ խաղաղության կարեւորությունը։ Նա նաեւ ողջունել էր կողմերի միջև վերջին առաջընթացը ներառյալ սահմանազատման կանոնակարգի շուրջ համաձայնագիրը։ Այս մասին գրված է ԱՄՆ պետքարտուղարության տարածած հաղորդագրության մեջ։ Գրեթե նույն բովանդակությամբ հաղորդագրություն է տարածվել Բլինքեն Ալիև զրույցի մասին, սակայն դրանում նշվում է, որ տարածաշրջանային եւ երկկողմ համագործակցության ոլորտները քննարկելիս ընդգծվել է Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների ոլորտում միջազգային պարտավորությունների կատարման կարևորությունը։ Երևանն ու Բաքուն հայտարարել են, որ արդեն համաձայնեցրել են խաղաղության պայմանագրի տեքստի գրեթե 80%-ը։ Երևանում կայացած Երևանյան երկխոսություն համաժողովի ժամանակ վարչապետ Փաշինյանը վերահաստատեց խաղաղության պայմանագրի այս պահին համաձայնեցված տեքստը ստորագրելու չհամաձայնեցված հարցերը ապագային թողնելու պատրաստակամությունը։ Հայաստանի վարչապետի այս առաջարկը Բաքուն շարունակում է մերժել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության խոսնակն ասել է, որ հնարավոր չէ խաղաղության պայմանագիր կնքել, քանի դեռ բոլոր կետերը համաձայնեցված չեն։ Այխան Հաջիզադեի խոսքով նախագծի շուրջ բանակցություններն ընթանում են դեռ փակ, իսկ մանրամասները լայն հանրությանը չեն հաղորդվում։ Ադրբեջանական կողմը պայմանագիրը ստորագրելու նախապայման է համարում Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը, որը ըստ Բաքվի ունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Պաշտոնական Երևանը Բաքվի այս պահանջը ներքին գործերին միջամտելու փորձ է որակում։ Այս պայմաններում Թուրքիան էլ դարձյալ խոսել է, այսպես ասած, Զանգեզուրի միջանցքից։ Այդ երկրի ազգային հետախուզական ծառայության ղեկավար Իբրահիմ Քալնն ասել է, թե Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը կնպաստի Զանգեզուրի միջանցքի բացմանը, որն իր հերթին ուղիղ տրանսպորտային կապ կապահովի Ադրբեջանից Եվրոպա-Թուրքիայի տարածքով։ Հայաստանը մշտապես դեմ է հանդես գալիս որևէ միջանցքի ստեղծմանը, չնայած պատրաստ է ճանապարհի տրամադրմանը։ Հարևան Իրանն էլ հայտարարել է, որ տարածաշրջանում խաղաղության հաստատմանը խոչընդոտում են արտաքին ուժերը, ստեղծելով տնտեսական, մշակութային և էթնիկ հակամարտություններ։ Նախագահ Մասուդ Փեզեշկյանը նշել է, որ Իրանը հարևան երկրների հետ կստեղծի ընդհանուր տեսակետներ և լեզու խաղաղ և հանգիստ տարածաշրջան ունենալու համար։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Երեք տեղի է ունեցել քվանտակվանտային և մեզոսկոպիկ ֆիզիկայի մագիստրոսական ծրագրի առաջին տարվա շրջանավարտների դիպլոմների հանձնման արարողությունը։ Միջոցառմանը ներկա է եղել Հայաստանի վարչապետի տիկին Իմ քայլը բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Աննա Հակոբյանը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, բարձրաստիճան պաշտոնյաներ, գիտական համայնքի ներկայացուցիչներ։ Իմ քայլը հիմնադրամը քվանտակվանտային և մեզոսկոպիկ ֆիզիկայի մագիստրոսական ծրագիրը իրականացնում է 2022 թվականից։ Ակնկալիքը քվանտային և մեզոսկոպիկ ֆիզիկայի բնագավառում առաջատար գիտելիքներով ոշտված մասնագետների առկայությունն է, որոնք կինտեգրվեն միջազգային գիտական համայնքում, կդառնան բարձրորակ մասնագետներ ու Հայաստանը կվերածեն տարածաշրջանային գիտակրթական կենտրոնի։ 2021 թվականի աշնանը պատիվ ունեցա միանալու Իմ քայլը բարեգործական հիմնադրամի ընտանիքին որպես գործադիր տնօրեն, և այդ ժամանակ հիմնադրամը գտնվում էր սեփական առաքելության վերաիմաստավորման մի չափազանց գեղեցիկ փուլում, և տիկին Հակոբյանի հոգաբարձուների խորհրդի մյուս գործընկերների հետ մենք եկանք այն փիլիսոփայական մտքին և մեր կարծիքով այն բացարձակ ճշմարտությանը, որ Հայաստանի Հանրապետության զարգացման կարևորագույն հիմնասյունը դա հայ մարդն է, որ ապրում ու ստեղծագործում է Հայաստանի Հանրապետությունում, և համահայկական ողջ ներուժը, որը որ համախմբված կլինի Հայաստանի պետականության գաղափարի և նրա ուժեղացման գաղափարի շուրջ։ Եվ հետևաբար Իմ քայլը հիմնադրամը սկսեց հավաքել և կենտրոնացնել միջոցներ այդ կարևորագույն ռեսուրսը էլ ավելի հզորացնելու, դրանում կատարելու կարևորագույն ներդրում հանուն նոր գիտելիքների, հանուն նոր մասնագիտական կարողությունների և հմտությունների կենտրոնացման։ Եվ մեր ծրագրերից մեկը քվանտան էր,
որը գալիս էր առաջարկելու ուսանողներին նոր հնարավորություններ ապագայի տեխնոլոգիաների ոլորտ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։ Հոկտեմբերի 1-ից Ադրբեջանում հավանաբար կբացվեն ցամաքային բոլոր սահմանները, որոնք փակ են արդեն գրեթե 4.5 տարի։ Հարևանների հետ սահմանները փակ պահելու ֆորմալ պատճառը կարանտինային ռեժիմն է, որը գործում է կորոնավիրուսային վարակի վտանգի հետ կապված։ Մասնագետները կարծում են, որ իրական պատճառները ոչ թե առողջապահական են, այլ զուտ քաղաքական։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, արդյոք փակ սահմանները իսկապես թույլ են տալիս պաշտպանել կորոնավիրուսից։
Վերջին անգամ Ադրբեջանի կառավարությունը կարանտինային ռեժիմը երկարացրել էր հունիսին 3 ամսով եւ այժմ ադրբեջանական մամուլը գրում է այն մասին, որ ամենայն հավանականությամբ հերթական անգամ այլևս չի երկարացվի ռեժիմը եւ հոկտեմբերի 1-ից այն կհանվի եւ ցամաքային սահմանները եւս կբացվեն։ Թեև պաշտոնապես այս լուրը առայժմ չի հաստատվում, կառավարության մամուլոխոսնակը ասել է, որ այս պահի դրությամբ առայժմ ոչինչ ասել չի կարող, բայց անուղակի ձևով այնուամենայնիվ կարծես թե հաստատվում է։ Նու մասնավորապես սովորաբար կարանտինային ռեժիմը երկարացվում էր 1 ամիս առաջ, եթե մինչ այսօր որոշում չկա, դա արդեն վկայում է այն մասին, կամ թույլ է տալիս ենթադրել, որ այս անգամ կարանտինային ռեժիմը չի հանվի։ Եվ գլխավոր պատճառը ես վստահ եմ, որ COP29-ն այդ միջազգային ֆորումն է, ու պարզապես ծիծաղելի կլիներ անցկացնել այդպիսի մասշտաբի միջազգային ֆորում մի երկրում, որի ցամաքային սահմանները փակ են։ Որքան գիտեմ, Ադրբեջանը աշխարհում միակ պետությունն է, որում կարանտինային ռեժիմ է գործում կորոնավիրուսային ինֆեկցիայի հետ կապված։ Այն դեպքում, երբ կորոնավիրուսային ինֆեկցիայի բացահայտման գրեթե զրոյական ցուցանիշներ են Ադրբեջանում, գրեթե բոլոր սահմանափակումները վաղուց հանված են։ Կարծեմ միակ սահմանափակումը դա հավաքներ անցկացնելու սահմանափակումն է, որի մասին հիշում են, երբ դա իշխանություններին հարմար է։ Դե իսկ արտաքին սահմանափակումը դա ցամաքային սահմանների փակ լինելն է։ Այստեղ եւս ասեմ, կարծեմ միայն մի պետություն կա մոլորակում Ադրբեջանից բացի, որը նույնպես փակ է պահում իր ցամաքային սահմանները։ Դա Հյուսիսային Կորեան է, եւ այս դեպքում Ադրբեջանի եւ Հյուսիսային Կորեայի միջև զուգահեռները կարծում եմ շատ տեղին են։ Իրական պատճառները որոնք են։ Մի քանի պատճառ կա։ Առաջինը այդ հավաքների արգելքը, որի մասին ասացի, հնարավորություն է տալիս ճնշելու ընդդիմությանը, եւ դա շատ պես էֆեկտիվ գործիք էր, մասնավորապես ընտրարշավի ժամանակ, սեպտեմբերին Ադրբեջանում կայացան արտահերթ խորհրդանական ընտրությունները, եւ դրանք ունիկալ էին դրանով, որ ոչ մի հանրահավաք ընտրարշավի ընթացքում չի անցկացվել, իբրև թե հանրահավաքի ժամանակ կարող էին վարակել միմյանց կորոնավիրուսով, դպրոցում չեն կարող, բաղնիքում չեն կարող, իսկ միտինգի ժամանակ, հանրահավաքի ժամանակ պարզվում է կարող էին։ Ես դեռևս հունիսին էի ակնարկում, որ հավանաբար ընտրություններից հետո այլևս այդ կարանտինային ռեժիմի պահպանումը իմաստը կկորցնի, եւ կարծես թե իսկապես այդպես է ստացվում։ Երկրորդ պատճառն այն է, որ Ադրբեջանի իշխանությունները վախենում են Իրանում, Վրաստանում եւ Դաղստանում ապրող իրենց հայրենակիցների ներքին քաղաքականության վրա ազդելու հնարավորությունից։ Սովորաբար այդ ազդեցությունը իսկապես նկատվում է, եւ Վրաստանի եւ Իրանի ադրբեջանցիները ավելի ընդդիմադիր են տրամադրված, քան երկրի ներսում ապրող քաղաքացիները։ Երրորդ պատճառը դա ավիափոխադրողների լոբինգն է, եւ այստեղ պարզի պարզապես թվաբանություն, հա, եթե անցած տարի Վրաստան էին այցելել գրեթե 1.5 միլիոն ադրբեջանցիներ, ապա ընդամենը դրանցից 1.2%-ը ինքնաթիռների միջոցով, մնացածը բոլորը ավտոմեքենաներով, ավտոբուսներով։ Այսինքն ավիափոխադրողները ահռելի գումարներ վաստակեցին այս ամենի արդյունքում։ Եթե օրեկան առաջ 1 չվերթ էր դեպի Բաթումի կամ Թբիլիսի, այժմ առնվազն 4 չվերթ է գործում, եւ կարծում եմ արժի նաեւ հիշատակել այն մասին, որ Ադրբեջանի խոշորագույն 4 ավիաընկերություններից 2-ի սեփականատերերը դա Իլհամ Ալիևների ընտանիքի անդամներն են։ Եվ չորրորդ պատճառը դա Վրաստանի վրա քաղաքական ճնշում գործադրելն է, այսինքն Վրաստանին շանտաժի ենթարկելն է։ Բանն այն է, որ Վրաստանի զբոսաշրջային ինդուստրիան զգալիորեն կախված էր Ադրբեջանից, միլիոնավոր զբոսաշրջիկներ Ադրբեջանից էին գալիս, մասնավորապես Աջարիայի լողափերում հանգստանալու։ Մինչ կորոնավիրուսը Ադրբեջանը առաջին տեղում էր Վրաստանում զբոսաշրջիկների թվով, այժմ 5-րդ տեղում է։ Նու պարզապես ինքնաթիռով Աջարիա մեկնելը անիմաստ է, Թբիլիսի, Անտալիա մեկնելը ավելի էժան է։
Այսինքն Ադրբեջանը պարզապես ճնշում է Վրաստանին, հավանաբար ակնկալելով, որ դրա դիմաց ինչ-որ քաղաքական զիջումներ կստանա, որը հավանաբար չստացավ։ Վրաստանի էկոնոմիկայի նախարարը դեռևս մարտին ասել էր, որ իրենք հաշվարկել են, որ այս միջոցառումների արդյունքում Վրաստանը զրկվել էր ավելի քան 1.5 միլիոն զբոսաշրջիկների, ինչը նշանակում է, որ զրկվել է ավելի քան 400 միլիոն դոլարից։ Այս պահի դրությամբ վաղուց արդեն 5 միլիարդ դոլարից այս ամենը անցել է։ Դե, չգիտեմ, արդյոք Վրաստանը ինչ-որ բան զիջել է Ադրբեջանին այդ խոստացված ռեժիմը վերացնելու հարցում, թե ոչ, բայց կարծում եմ իսկապես հոկտեմբերի 1-ից Վրաստանի զբոսաշրջային ընկերությունները ևս կկարողանան ադրբեջանցիներին գրավել և ցամաքային սահմանները կբացվեն։ Շնորհակալություն, Արտյոմ։ Իրանը միջուկային զենք չի ստեղծում, հութիներին էլ հրթիռներով չի զինում։ Այս մասին հայտարարել է Իրանի նախագահը, նշելով, որ իր երկիրը միջուկային ծրագիր կմշակի միայն գիտական ու տեխնիկական նպատակներով։ Մասուդ Փեսեշկյանը միևնույն ժամանակ նշել է, որ Թեհրանը երբեք չի հրաժարվի իր հրթիռային ծրագրից, քանի որ դա անհրաժեշտ է տարածաշրջանի մյուս ուժերին զսպելու համար։ Միջազգային անցուդարձի մյուս նորությունները տեսաշարում։ Ռուսաստանն անօթաչուներով զանգվածային հարձակում է գործել Ուկրաինայի Սումի շրջանի էներգետիկ ենթակառուցվածքների վրա։ Շրջանային ռազմական վարչությունից հայտարարել են, որ կարևոր ենթակառուցվածքային օբյեկտները, ջրամատակարարման ծառայությունները, հիվանդանոցները միացված են պահուստային մատակարարման համակարգերին։ Հակաօդային պաշտպանության համակարգերը Սումի շրջանում խոցել են 16 ATS։ Ընդհանուր առմամբ Ուկրաինական կողմը հայտարարել է, որ գիշերվա ընթացքում կարողացել է խոցել ռուսական զինուժի կողմից արձակված 51 անօթաչուներից 31-ը։ Դրանք խոցվել են Նիկոլաևի, Խերսոնի, Սումիի, Պոլտավայի և Խարկովի շրջաններում։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության ուժերը ոչնչացրել են 15 ATS-ներ Բրյանսկի և Կուրսկի շրջաններում։ ԱՄՆ Ֆլորիդա նահանգում ձերբակալվել է Ռուսաստանի քաղաքացի Դենիս Պոստովոն անօթաչուների համար միկրոէլեկտրոնիկա ռուսաստանապորինի արտահանելու մեղադրանքով։ ԱՄՆ արդարադատության նախարարության տվյալներով 44-ամյա Պոստովոն առնվազն 2022 թվականի փետրվարից ԱՄՆ-ից գնել և ապորինի Ռուսաստանի արտահանել էլեկտրոնային բաղադրիչներ, որոնք կարող էին օգտագործվել անօթաչուների արտադրության համար։ Գերատեսչության հաղորդագրության համաձայն Պոստովոն սարքավորումներն ուղարկել է Շվեյցարիայի և Հոնկոնգի ֆիրմաների միջոցով, այդպիսով թաքցնելով վերջնական նպատակակետը։ Ենթադրվում է, որ նա կեղծ տեղեկություններ է ներկայացրել արտահանման փաստաթղթերի վերաբերյալ։ Պոստովոն նաև մեղադրվում է արտասահմանյան սահմանափակումները խախտելու, փողերի լվացման, մանկսանենգություն կատարելու և խարդախության համար։ Պոստովոյի գործով առաջին դատական նիստը նշանակված է սեպտեմբերի 19-ին։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանությունը սոցցանցերում գրել է, որ տեղեկություն է խնդրել Պետդեպարտամենտից ռուսաստանցու գտնվելու վայրի մասին։ Կենտրոնական և Արևելյան Եվրոպայում հանգստյան օրերին տեղացած հորդարատանձրևների հետևանքով առաջացած հեղեղներից զոհվել է 17 մարդ։ Ամենից շատ տուժել են Չեխիայի և Լեհաստանի սահմանային շրջանները։ Ջրի մակարդակի բարձրացման պատճառով քանդվել են կամուրջներ, վնասվել տներ և մեքենաներ։ Չեխիայի Օստրավա քաղաքում, որտեղ ափերից դուրս են եկել Օդրա և Օպավա գետերը, իրավիճակը բարդացել է ամբարտակի փլուզման պատճառով։ Հեղեղվել է քաղաքի արդյունաբերական հատվածը, այդ թվում բազմաթիվ գործարաններ։ Քաղաքի տարհանված մարդիկ տեղավորվել են ժամանակավոր կացության կետերում։ Լիտովել քաղաքի 70%-ն էլ ծածկվել է ջրով մինչև 1 մետր բարձրությամբ։ Իսկ Լեհաստանի Նիսա քաղաքի քաղաքապետը բնակիչներին անհապաղ տարհանվելու կոչ արել մոտակա ամբարտակի փլուզումից հետո։ Լեհաստանի վարչապետը հեղեղների ստուժած շրջաններում հայտարարել է բնական աղետի դրություն։ Հունգարիան էլ պատրաստվում է հեղեղների, երկրի ներքին գործերի նախարարը հայտարարել է, որ 12,000 ծառայող գտնվում է պատրաստության վիճակում։ Վարչապետ Վիկտոր Օրբանն էլ չեղարկել է իր բոլոր արտասահմանյան ուղևորությունները։ Պորտուգալիայի արևմուտքում էլ մոլեգնում են անտառային հրդեհները։ Դրանք այվերո շրջանում խլել են առնվազն 4 մարդու կյանք, այրվել են բազմաթիվ տներ, փակվել ճանապարհներ։ Հարյուրավոր մարդիկ տարհանվել են, հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում են ավելի քան 5,000 հրշեջներ, 600 տրանսպորտային միջոցներ և 32 ինքնաթիռներ։ Մոլդովայում 5.2 մագնիտուդ հզորությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Երկրաշարժից ցնցվել է Մոլդովա 1 հեռուստալիքի տաղավարը, որի ուղիղ եթերում հարցազրույց էր տալիս նախագահ Մայա Սանդուն։ Նախագահը բավականին հանգիստ է արձագանքել միջադեպին։ Տեսանյութն անմիջապես տարածվել է սոցիալական ցանցերում։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Ռումինիայում, ուժգնությունը կազմել է 5.5 մագնիտուդ։ Ռուսաստանի Ամուրի մարզում ուղղաթիռ է կործանվել։ Օթանավում 3 մարդ է եղել, օթաչուն և 2 ուղևորները։ Արտակարգ իրավիճակների նախարարության տարածաշրջանային վարչության տվյալներով ուղղաթիռը անհետ կորել էր 3, միացվել էր վթարային փարոսը։ Ուղղաթիռը չգրանցված թռիչքը իրականացրել ԶԵՀ շրջանի տարածքում։ Փրկարարներն արդեն տեղորոշել են ուղղաթիռի կործանման վայրը։
Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Երևանի կենդանաբանական այգում իրականացվում են բարեփոխումներ, որոնց շեշտը դրված է կենդանիների համար առավել հարմարավետ ազատավանդակների ստեղծելու վրա։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը այսօր այցելել ու ծանոթացել է աշխատանքների ընթացքին։ Երևանի կենդանաբանական այգու բարեփոխումների ծրագիր կար դեռևս 2023 թվականից։ Նախագծի շրջանակներում կենդանիների ապրոստի պայմանների բարելավումը առաջնային խնդիրներից է։ Կան կենդանիներ, որոնց հարկավոր է առավել մեծ տարածք։ Այդ կենդանիներից է օրինակ փիղը, որի ազատավանդակը նախատեսվում է տեղափոխել այգու ավելի մեծ եւ բարենպաստ տարածք։ Շրջայցի ընթացքում մենք տեսանք նոր ազատավանդակներ, որոնք որ նախատեսված էին մեր գլխավոր հատակագծով նախորդ տարի ընդունված։ Մենք տեսանք նաեւ արդեն պոտենցիալ այն հատվածները, որտեղ որ ունենալու ենք փղերի հատվածը, փղերի նոր ազատավանդակը։ Մենք տեսանք, որ ընդհանուր առմամբ այգին ընդլայնվում է, ավելի տարածքները, որոնք որ այգուն հասանելի են, սկսում են ավելի արդյունավետ օգտագործվել, եւ կարծում եմ միանշանակ կենդանիների պահման պայմանների տեսանկյունից դա դրական է ազդելու։ Այս տարի կենդանաբանական այգու այցելուները նախորդ տարվա համեմատ ավելացել են մոտ 30%-ով։ Խոսելով տոմսերի մասին, այգու ընդհանուր գծով փոխտնօրենը նշեց, որ արդեն գործարկվել է ZOO.am հարթակը, որտեղից այցելուները նախապես կարող են տոմսեր ձեռք բերել։ Բոլոր ուսումնական կենտրոնների հետ գործում է, տեղեկանքով այցելության ժամանակ ունենում են 70% զեղչ, լինում է 300 դրամ մի տոմսը, մինչև 3 տարեկան անվճար և 69-ից բարձր տարիքով անվճար, նաև պատերազմի մասնակիցների ընտանիքների համար ենք անվճար գործում։ Նոր նախագծով նախատեսվում է նաև կենդանաբանական այգում կառուցել սրճարաններ, որոնց տարածքները տրամադրվելու են 3 տարով, իսկ էսքիզները համաձայնեցվելու են կենդանաբանական այգու տնօրինության հետ։ Սրճարանների հատվածները առանձնացված դրվել են մրցույթների 3 տարով, և սրճարանների հիմնական այդ մրցույթի մասնակիցները նախկինում էստեղ որոշակի գործունեություն ծավալած անհատ ձեռնարկատերեր կամ ընկերություններ են։ Խոսելով միջազգային գործընկերական հարաբերությունների եւ համագործակցությունների մասին, բնապահպանության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարը նշեց. Կենդանաբանական այգին առհասարակ, ուրեմն անդամակցում է օրինակ ԵԱԶԱ-ին, Եվրասիական կենդանաբանական այգիների միությանը, մի շարք այլ միջազգային կազմակերպությունների, որտիսի նաեւ սա վերահսկողական ֆունկցիա է ավելի կայացած կենդանաբանական այգիների, մեր նման կենդանաբանական այգու համար, և սա և համագործակցություն է, և փորձի փոխանակում է, և վերահսկողական ֆունկցիա է, և շատ ունենում ենք ուրեմն մասնագետներ, որոնք այցելում են կենդանաբանական այգի, նաև հնարավորություն է, որպեսզի կենդանաբանական այգու աշխատակիցները կարողանան ժամանակ առ ժամանակ այցելել, վերապատրաստվել, փորձի փոխանակում անցնել։ Քաղաքապետի խոսքով նախատեսվում է ծրագիրն ավարտին հասցնել 2025 թվականի վերջին, որից հետո կշարունակվեն ընթացիկ աշխատանքները։ Զվարթ Ղազարյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է թենիսիստուհի Էլինա Ավանեսյանին, որը այսուհետ հանդես է գալու Հայաստանի դրոշի ներքո։ Նախագահը ողջունել է Հայաստանը ներկայացնելու թենիսիստուհու որոշումը և հաջողություններ մաղթել սպորտային կարիերայի ընթացքում։ Հանդիպման ընթացքում Հանրապետության նախագահը հետաքրքրվել է Հայաստանում թենիսի զարգացման ուղղությամբ անհրաժեշտ քայլերի իրականացման և առկա խնդիրների վերաբերյալ։ Անդրադարձ է կատարվել երկրում թենիսի և ընդհանրապես սպորտի զարգացման գործում առկա խոչընդոտների և հնարավորությունների։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 19-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Հրազդան քաղաքի Վանատուր թաղամասի գազասպառողների գազամատակարարումը։ Վերատեղադրված գազատարները գործող գազատարների հետ ներմիացման աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 19-ին ժամը 9-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Խանջյան, Վարդանանց, տպագրիչների փողոցներով պարփակված թաղամասի գազասպառողների հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ալիքին։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։